Գիրքայտնություն, գլուխ 22-րդ։ Եվ ցույց տվավ ինձ մի մաքուր գետ, կենթանի ջրի ակամբանու նման փայլով, որ դուրս էր գալիս Աստծո և Գառիաթորից։ Եվ նրա հրապարակի միջումը և գետի այս կողմին և այն կողմին կյանքի ծառ կար, որ 12 կերպ պտուղ էր բերում։ Ամեն մեկ ամիս տալիս էր իր պտուղը, և այն ծառի տերևը բժշկում էր հեթանոսներին։ Եվ այլևս նա զովք բնավ չի լինի, և Աստծո և Գառիաթորը նրանում կլինի, և նրա ծառաները կպաշտեն նրան, և նրա երեսը կտեսնեն, և նրա անունը նրանց ճակատների վրա։ Եվ գիշեր չի լինի այնտեղ, և ճրագի և արեգակի լույս պետք չէր նրանց, որովհետև Տեր Աստվածը լուսավորում է նրանց, և կթագավորեն հավիտյանս հավիտենից։ Եվ ասեց ինձ. Այս խոսքերը հավատարիմ և ճշմարիտ են։ Եվ Տերը, Սուրբ Մարգարեից Աստվածն իր հրեշտակն ուղարկեց, որ իր ծառաներին ցույց տա այն, որ շուտով պիտի լինի։ Ահա շուտով գալիս է։ Երանի նրան, որ այս գրքի մարգարեության խոսքերը պահում է։ Եվ ես, Հովանեսս, այս բաները լսող և տեսնողս, երբ որ լսեցի և տեսա, ընկա, որ երկրպագեմ այն հրեշտակի ոտների առաջին, որ այս բաները ցույց էր տալիս ինձ։ Եվ նա ինձ ասեց. «Զգուշացիր, մի անիր, որովհետև ես ծառայեկից եմ քեզ և քո եղբայր մարգարեների և այս գրքի մարգարեության խոսքերը պահողների, Աստծուն երկրպագիր»։ Եվ ասեց ինձ. «Մի կնքիր այս գրքի մարգարեության խոսքերը, որովհետև ժամանակը մոտ է. Անիրավություն գործողը թող էլ անիրավանա, և կեղտոտը թող էլ կեղտոտվի, և արդարը թող էլ արդարանա, և սուրբը թող էլ սրբվի. Եվ ահա շուտով գալիս եմ, և իմ վարձքն ինձ հետ, որ ամեն մեկին կհատուցանեմ ինչպես իր գործը կլինի. Ես եմ Ալֆան և Օմեղը, սկիզբը և վերջը, առաջինը և վերջինը. Երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա, և քաղաքի դռնովը ներս կմտնեն. Բայց դուրսն են շները և կախարդները, և պորնիկները և սպանողները և կրապաշտները և ամեն ստություն սիրողն ու գործողը. Ես, Հիսուսս, իմ հրեշտակն ուղարկեցի, որ վկայե ձեզ այս բաները եկեղեցիների մասին. Ես եմ Դավիթի արմատը և սերունդը և առավոտյան պայծառ Աստղը. Եվ հոգին և հարսն ասում են. «Եկ», և լսողն ասե. «Եկ»։ Եվ նա, որ ծարավ է, թող գա, և նա, որ կամենում է, թող առնե կյանքի ջուրը ձրի, որովհետև ես վկայում եմ ամենին, որ լսում է այս գրքի մարգարեության խոսքերը. Եթե մեկը բան ավելացնե սրանց վրա, Աստված կավելացնե նրա վրա այն պատուհասները, որ այս գրքումը գրված են. Եվ եթե մեկն այս գրքի մարգարեության խոսքերից բան պակասեցնե, Աստված կպակասեցնե նրա բաժինը կյանքի գրքիցը, և Սուրբ քաղաքիցը, և այս գրքում գրվածներիցը։ Այս բաներին վկայողը ասում է. «Այո, ես շուտով գալիս եմ»։ «Ամեն»։ «Եկ, Տեր Հիսուս»։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը լինի ձեր ամենի հետ։ «Ամեն»։